Քաղաքագետ Արամ Ավետիսյանի ձեռքի տակ նոր փաստեր են հայտնվել Սիրուշոյի եւ Լևոն Քոչարյանի ընտանեկան գաղտնիքի վերաբերյալ։ Մեր գյուղացուն, մեր խեղճ ու կրակ ժողովրդի զավակներին տարել, գլուխները կերել են Ղարաբաղում, իրանք էլ երկիր թալնել են, բայց իրենց բջջեից մեկը խի չնահատակվեց, Արտուր։ Բա թոյ թար Սիրուշոն նահատակվեր հանուն հայրենիքի։ Արամ, քիչ Արե գոմեշ գորար բան էր, գրանատը քաշեր, հասներ բանի ադրբեջանցիկի վրա, թե պետք է ցրտի Ամերիկայում ռուսին փող տա, ասի մի հատ երեխա ունեցի բանը, կուրաժի տնեմ Արամ աշխարհով մեկ։ Երեխուն դեմքը խի ցույց ես տալի երեխու, արա, Սիրուշո։ Ասեմ խի ցույց չես, որտեվ քո երեխեն չի էդի, էդի ռուսա բեր այդ երեխուն, քեզ նման չի։ Այդ խեղճ երեխուն էլ բան, Զաբելը, մեկ-մեկ որ չի ասում, Լևոն, այս վերջերս տեսած Instagram-ում կապիկություն է, Լևոն Քոչարին ասում է, ձեր ամենասիրած անունը, ասում է Զաբել։ Վայ, ասում սրանք հնդկական կինոյի պերսոնաժ են, Արտուր, ընտանիքով հանդերձ։ Այդտեղ ես մտածում եի Սյուզան Մարքյան, այն ոնց է դրա այդ զոնքաժն ով այն հրաչ միաչ այդ աներ կապիկություն անողներ են դերասաններ, չէ։ Դիմաց վեննա գցեին, վայ Զաբել, բա Քոչարյան Լևոնիկ, բա Զաբելի դեմքը ցույց տու հələ։ Այդ լավ մտ ուրիշ բան ասեմ, Արտուր։ Այդ Քոչարյան Լևոնից ու Սիրուշոյից կյաժ մազերով երեխա ծնվեց։ Քոչարյան Ռոբերտ, խաբար ես որ թորը ուրիշից է ծնվել, արա։ Այ պատկաբլուշնիկ։ Դե մենք մանրամասն կներկայացնենք մեր Մանրամասն սրանց բացահայտելու ենք այս կեղտ, այս պղծերին, Արտուր, այս կեղտերին, այս ոչնչություններին։ Ոչ թե այնտեղ գողական են գնում իրանց բան են, լավ տեղ ու տեղ են դրել։ Արա ձեր թորները սկի ձեր երեխեքից չեն ծնվում։ Դրանից խաբար եք արա, լավ տղա եք խաղում։ Յուբկա ենք հագնելու ձեզ գցենք քուչեքը։ Նորից եմ ասում, ներողություն Արտուր, թող երեխու դեմքը ցույց տան։ Ասենք ինձնից հնարավոր է, Արտուր, ինձնից կյաժմազերով երեխա ծնվի, ասենք։ Այդպես բան որտեղ եք տեսել։ Դե ներողություն, եթե ռուսի հետ քնես։ Հա։ Բայց ես կարող Ռոբերտ Քոչարյանի հետ քնեմ մոտ ապագայում, հունիսի 7-ից հետո։ Սա այդպես կես կատակ, կես լուրջ։